Սրանց բոլոր գործողությունները ծառայում է իշա Ադրբեջանի, սա ինչ որ Փաշինյանի կամ չգիտեմ Գարեգին II կամ Նավասարդ Կոչարյանի հարցը չի, սա բոլորիս հարցն է, բոլորս ենք այդ եկեղեցու համար, այդ քրիստոնեության համար դարեր շարունակ հալածվել, պատերազմել, մերիկտությունն ենք պահել ու մտնել այս դաշտը, փորձել ձեռքեր տաքացնել հանուն օրվա քաղաքական թեմաների, ես կարծում եմ, որ ազնիվ ու արդար։ Մենք երբ որ ասում ենք Փաշինյանը կամաց ինտեգրվում է դիկտատորական կլուբին, մեզ ասում են չկա նման բան կամ դեռ շուտ է դրա մասին խոսել, բայց մենք ամեն օր տեսնում ենք եւս մեկ քայլ առաջ։ Ասում են իրենք էլ երկու ոտքի վրա են քայլում, մի գլուխ ունեն, իրենք էլ են խոսում, մարդկային լեզու ունեն։ Փորձում են նմանություններ, իբր հայերն ու ադրբեջանցիք նման ու պարզ բաներ են ասում, ուղղակի քծնանք է շատ ծիծաղելի է այդ մարդկանց ու շատ զզվելի։ Իրենց ասած խաղաղություն դա Հայաստանի պարտություն է։ Ողջույն բարեկամներ, ես Դավիթ Ղազարյանն եմ։ Մարտական եղբայրության քաղաքական թևի ներկայացուցիչ Մասիս Շիրյանի հետ հերթական անգամ կքննարկենք այս շաբաթ տեղի ունեցած իրադարձությունները։ Բարև ձեզ։ Մասիս, անսպասելիորեն որոշ բարձրաստիճան հոգեվականներ եկան խոնարհման վարչապետ Փաշինյանին եւ այս կերպ նրան աջակցեցին նրա եւ վեհապարի միջև եղած կոնֆլիկտում։ Սա ակնհայտորեն եկեղեցու պարակտման ճանապարհն է։ Հավատացյալ հանրությունը մի փոքր մոլորված է։ Ինչ պետք է մենք մտածենք այս մասին։ Նախ շատ սխալ է, որ հոգեվորականները մասնակից են դառնում, հոգեվորականներից որոշները մասնակից են դառնում այս կոնֆլիկտին, որովհետև ի սկզբանե կոնֆլիկտը որպես այդպեսին օրինակ Գարեգին վեհապարի դեմ չէր կամ ինչ որ կոնկրետ անձերի դեմ չէր, կոնֆլիկտը հրահրվել է ընդդեմ հայ առաքելական եկեղեցու։ Ու այս պահին ես այսօր Facebook-ը թերթելուց տենց նորություններ եմ կարդում կամ մնացած մարդկանց դիրքորոշումները, որոնք այս կամ այն կերպ փորձում են այն հոգեվորականներին կպնել, ովքեր որ օրինակ անցել են Փաշինյանի կողմը, բայց սա էլ է հենց թշնամու ցանկությունն է։ Այսինքն թշնամին սրա մասին կերազեր, որովհետև Ադրբեջանից է եկել հրահանգը։ Մենք հիշում ենք, որ Ադրբեջանից եղավ կարելի ասել կարգադրություն ընդդեմ հայ առաքելական եկեղեցու, որ հայ առաքելական եկեղեցին սպառնալիք է ու դրանից 2-3 օր հետո Փաշինյանի կողմից սկսվեց արշավը ընդդեմ եկեղեցու։ Հիմա այս հոգեվորականները փորձում են մասը կազմել։ Իրենք միգուցե անձնական ամբիցիաներ ունեն, միգուցե կոմպրոմատներ կա այդ մարդկանց դեմ, բայց համայնքը փլուզվում է, եկեղեցական համայնքը փլուզվում է, եկեղեցին է թուլանում, եկեղեցին է դժում, եկեղեցու հեղինակությունն է դժում ու պետք չի սրա վրա ձեռքեր տաքացնել։ Ես կասեմ նաև բոլոր այն մարդկանց, ովքեր որ փորձում են այս կամ այն թևին պիտակավորել, վատ բաներ ասել, չգիտեմ, փորձել ասել, որ այ դուք եք ժամանակին ես ինչ խնդիրներ ունեցել կամ այն մյուս թևից են սկսում կոմպրոմատներ մեկը մյուսի դեմ օգտագործել, սրանց բոլոր գործողությունները ծառայում է իշա Ադրբեջանի, այսինքն երկուստեք սխալ են անում։ Պետք չի այդ խնդիրը հանել դուրս, պետք է իրեն գնան այդ հոգևոր հայրերով փակ ժողովներ անեն, փորձեն իրար հետ խոսել, հասկանալ ու փորձել այս ճգնաժամից դուրս գալ, որովհետև եկեղեցին այն հիմնական կառույցներից է, որը որ երկարատև ժառանգականություն ունի մեր պատմության հետ, այսինքն անխոզում գնացել է։ Արարողակարգային միակ կառույցն է մնացել պատմությունից մեզ հասած, որի հեղինակությունը չի կարելի խաղալ։ Պետք չի մասնակիցը դառնալ։ Սա բոլորիս համար է խնդիր, ողջ հայության համար է սա խնդիր։ Սա ինչ որ Փաշինյանի կամ չգիտեմ Գարեգին II կամ Նավասարդ Կոչարյանի հարցը չի, սա բոլորիս հարցն է։ Բոլորս ենք այդ եկեղեցու համար, այդ քրիստոնեության համար դարեր շարունակ հալածվել, պատերազմել, մերիկտությունն ենք պահել ու մտնել այս դաշտը, փորձել ձեռքեր տաքացնել օրվա քաղաքական թեմաների, հանուն օրվա քաղաքական թեմաների, ես կարծում եմ, որ ազնիվ ու արդար չէ ու բազմաթիվ մարդիկ սրա շուրջ ես մտածում եմ, որ ձեռքեր են տաքացնում։ Պետք է բոլորին կոչ անել ուղղակի միմյանց հասկանալ, միասնաբար, եղբայրաբար այդ հարցերը փորձեն լուծում տալ, հարցերին փորձեն լուծում տալ։ Օրեր առաջ վարչապետ Փաշինյանը Ղազախստանում արժանացավ այդ երկրի բարձրագույն պարգևին։ Կարծես թե մենք նոր արկադակ ունենք մեր տեղական արտադրության, որը շարունակաբար ինչ-որ մրցանակներ է ստանում ամեն հարցի շուրջ
իր կարծիքները, ասում ինչով է պայմանավորված Փաշինյանի վարկանիշը, այդքան բարձր վարկանիշը Հայաստանից դուրս եւ մասնավորապես որոշ թուրքական պետություններում, ինչպիսին Ղազախստանն է։ Այս հարցի պատասխանը ինքներդ ասեցիք, Միգուցե մենք ինչ-որ բան լավ չենք հասկանում, թուրքական աշխարհում իր վարկանիշը բարձր է։ Փաշինյանի վարկանիշը օրորի բարձրանում է, ու շատ դեպքերում, երբ որ օրինակ փորձում ենք հետազոտություններ հասկանալ մեդիա տիրույթում կամ սոցիալական հարթակներում Փաշինյանը ինչպիսի վարկանիշ ունի, երբ որ սկսում են Փաշինյանի մասին խոսել, օրինակ ադրբեջանական Facebook օգտատերերը Փաշինյանից ավելի շատ են գոհ, քան Իլհամ Ալիևից։ Նույնն է թուրքական աշխարհի մաս է կազմում Ղազախստանը ու նաև ԵԱՏՄ շրջանակներում է ինքը մեծ հեղինակություն։ Մենք հիշում ենք, թե ինչպես օրինակ 2020 թվականի պատերազմից հետո Վլադիմիր Պուտինը ինչպես արտահայտվեց Փաշինյանի մասին 5 պակաս հերոս էր գնահատում։ Ասում էր, այդ տղային փորձեց ամեն ինչ անել, ուղղակի չստացվեց, ինքը պատրաստ չէր հանձնվելու, պատրաստ չէր զիջելու, ինքը փորձեց իր հնարավորության չափով, սա այս նույն շղթայի մասն է։ Մենք երբ որ ասում ենք Փաշինյանը կամաց ինտեգրվում է դիկտատորական կլուբին, մեզ ասում են չկա նման բան կամ դեռ շուտ է դրա մասին խոսել, բայց մենք ամեն օր տեսնում ենք եւս մեկ քայլ առաջ այդ ակումբի անդամ է դառնում ինքը, որտեղ որ տոտալիտար համակարգեր են, ու ինքը դեռ լավ է զգում, միգուցե նաև վերջերս տեղի ունեցած օրինակ ցորենի հետ կապված հաջողություններն են իրեն Ղազախստանին դրթել այդ քայլին, որ իրեն մրցանակ տա, միգուցե Ալիևն է միջնորդը։ Եկեք հիշենք, որ Տոկաևի իշխանությունը պահպանելու հարցում Փաշինյանը եւս գնաց այդ քայլին, երբ մենք զորքեր ուղարկեցինք այնտեղ ոչ միայն մենք զորքեր, այլ նաև այդ գազիկն հետ կապված, այո, հեղաշրջման փորձ եղավ ու ՀԱՊԿ այդ ժամանակ աշխատեց ու համանախագահող երկիրը Հայաստանն էր, հենց Փաշինյանը ստորագրեց ու ՀԱՊԿ զորք ուղարկեց, ճնշեց այդ ցույցերը, ու Տոկաևի իշխանությունը շարունակեց հետևել։ Ինչով։ Հայ փորձագետների խումբը Բաքվից վերադառնալուց հետո Հիկմետ Հաջիևի որոշ ուղերձներ է մեզ փոխանցել։ Այս մարդիկ կարծես թե դարձել են հարևան պետության պաշտոնյաների խոսափողը մեր երկրում եւ հարևան պետության պաշտոնյաները արդեն ուղղակիորեն մեզ հետ կարող են շփվել։ Սա ինչի է կապված եւ ինչ ռիսկեր է սա պարունակում առաջին հերթին։ Նա մենք պետք է դրանց այդ մարդկանց անունները առանձին հիշենք, բարբերաբար մեր հանրությանը ներկայացնենք, որ այս մարդիկ այլևս հանդես են գալիս որպես Բաքվի գործակալներ ուղիղ, որովհետև այն հրճվանքային ուրախությունների, որ իրենք ցույց էին տալիս Բաքվում ու այն ոգևորությունը, որ իրենք փորձում են մեզ համոզել, որ ամեն ինչ լավ է, սա ոչ այլ չէ, քան դեսպաններ աշխատել, Բաքվի դեսպաններ Հայաստանում։ Մենք տեսանք, որ նրանք ոգևորված էին, նմանություններ էին փորձում գտնել, ասում են իրենք էլ երկու ոտքի վրա են քայլում, մի գլուխ ունեն, ծաղրուցանակեր նման։ Իրենք էլ են խոսում մարդկային լեզու ունեն, փորձում են նմանություններ, իբր հայերն ու ադրբեջանցիք նման են ու պարզ բաներ են ասում, ուղղակի քծնանք է շատ ծիծաղելի էր այդ մարդկանց ու շատ զզվելի, բայց պետք է ասում եմ այդ մարդկանց անունների կողքը նշել, որ սրանք այլևս Ադրբեջանի ուղիղ գործակալներ են, որովհետև այն խաղաղության թեզեր իրենք որ առաջ էին տանում, վերջերս իմիջիալուց Ժիրայր Լիպարետյանը հենց այդ հանդիպումից հետո, այցից հետո սկսեց մեկնաբանել ու Ժիրայր Լիպարետյանը միտեղ Հիկմետ Հաջիևի խոսքը ասում է, որ պետք է սրան հավատալ ու հողում է անում, որ այ իրենք լուրջ են ասում, մի ուրիշ տեղ ասում է Ալիևի խոսքին պետք չի հավատալ, երբ որ Ալիևը Սևան Գեորգչայի անվանում կամ ինչ որ պահանջներ է ներկայացնում։ Այսինքն մի նախադասության մեջ ինքը իրար հակադիր բաներ ասում ու փորձում է մոլորեցնել հայ հասարակությանը։ Սրանք ամբողջական համակարգ են, որ գործում են ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Փորձում են ներկայացնել, որ Ադրբեջանը մեր հետ պատրաստվում է խաղաղության կամ արդեն խաղաղություն կա, իսկ իրականում դա չկա։ Մենք միշտ ասում ենք, որ Ալիև ամենաազնիվ խաղացողն է, Ալիևը պարզ տեքստերով է ասում, թե ինքը ինչ ակնկալիքներ ունի, ինչ պահանջներ ունի։ Այն ինչը որ ինքը ցանկանում է ստանում է, իսկ ինչ որ պարտավորվում է, նա հրաժարվում է դա իրականացնելուց։ Որպես պետություն ինքը իր պայմանավորվածությունները չի պահում, ամենատես Հայաստանի հետ։ Նույն թեմայի մեջ Հայաստանի Հանրապետության նախագահ
Վահագն Խաչատուրյանը սեփական անդորը խախտելով ինչ որ քաղաքական մտքեր է սկսել հնչեցնել։ Նա ասում է, որ հայ եւ ադրբեջանցի ժողովուրդների միջև խաղաղությունը հնարավոր է, եթե այս ժողովուրդների միջև հաստատվի փոխադարձ վստահության մթնոլորտ։ Նա ասում է, որ այս մթնոլորտը չի հաստատվում, քանի որ մեր մեջ կան ինչ որ քաղաքական բարդույթներ։ Քաղաքականը չի ասում ինչ որ բարդույթներ կան։ Հիմա հարցն այսպեսին է, մեր եւ ադրբեջանցի ժողովուրդների միջև եղած մշակութային, քաղաքական, մարդկային հակասությունները կարելի է արդյոք այսքան պրիմիտիվ, այսքան պարզամիտ ձևով մեկ բառով ներկայացնել որպես բարդույթ։ Մենք բարդույթներ ունենք նրանց այդ հարաբերություններում։ Այս մարդիկ արդեն իրականությունից կտրվել են, միգուցե անհրաժեշտ է զանգել հոգեբուժարան, որ մեկուսացնեն հասարակությունից։ Իրենք այնպես են ասում, կարծես թե դեպքերը, որը տեղի են ունեցել Հայաստանի ու Ադրբեջանի միջև, դա եղել է մի քանի հազար տարի առաջ ու մենք հիմա ուղղակի որպես փորձագետ, պատմաբան կամ չգիտեմ հնեաբաններ վերլուծում ենք, փորձում ենք հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել։ 5 տարի առաջ է մեր աչքի առաջ դեպքերը տեղի ունեցել։ 2 տարի առաջ Արցախն է հայաթափվել։ Ու խոսում են վստահությունից փոխադարձ վստահություն։ Ինչ վստահության մասին է խոսքը։ Ցեղասպանության վտանգ կար, չէ՞։ Էթնիկ զտում են իրականացրել Արցախում։ Ու խոսում են փոխվստահության, չկա վստահելու ոչինչ։ Մենք Ադրբեջանի կողմից չենք տեսել քայլեր, որոնք որ կբերեն վստահության։ 80-ական թվականից 87-88 թվականից սկսած 80-ականից ջարդերից հետո մենք անընդհատ տեսել ենք իրենց կողմից ագրեսիա։ Ինչի մասն է խոսքը։ Մինչև 23 թվականը, 24 թվականը, հիմա այսօր շարունակում են Բաքվում Հայաստանի Հանրապետությանն են դատում, ինչ փոխվստահության մասն է խոսքը։ Հայաստանի սահմանները որոշ տեղերում օկուպացված են ադրբեջանական զորքերի կողմից։ Սա փոխվստահության մասին է խոսում։ Ու սա խոսում է Հայաստանի Հանրապետության նախագահը։ Ասում է պետք է զանգել հոգեբուժարան, ասել մարդ կա ստեղ։ Իրեն լավ չի զգում, մեկուսացրեք հասարակությունից։ Նախորդը գոնե ազատ ժամանակ պահպանակ էր ուտում, այս մեկը մի քիչ դե իրականությունից են կտրվել, ասում են հոգեկան հիվանդներ են։ Ու փորձում են համոզել իրենց այդ հիվանդ երևակայությունը, փորձում են փաթաթել ժողովրդի վզն, ասել չէ, ամեն ինչ լավ է։ Մենք ինքներս ապրում ենք այս հասարակությունը, մեծ պետության մի մասն ենք։ Ու մենք տեսնում ենք ոչ մի դրական քայլ չկա, հակառակը։ Տարին տարվա վրա Հայաստանի Հանրապետությունը զիջում է իր ինքնիշխանությունը։ Երբ որ ասում են մենք ինքնիշխան, ավելի ինքնիշխան ենք, չէ։ Մենք տեսնում ենք տարեստարի մենք ինչ որ բաներ ենք զիջում։ Նույն օրինակ Սյունիքով տրամադրվող ճանապարհը, սա ինքնիշխանության զիջում է։ Հերթական անգամ ոչնչի դիմաց։ Երբ որ ճանապարհների մասին ժամանակին խոսք էր գնում, այն ժամանակ գոնե Ստեփանակերտում հայ կար ապրող։ Գոնե Լաչինի Միչանսկի համար էին փորձում եզրեր գտնել ճանապարհ տալու։ Հիմա էլ չկա, ինչ են անում սրանք։ Անխոչադոն ճանապարհ Միչանսկ ասպասն է։ Ասում են մենք ավելի ինքնիշխան ենք։ Արդյոք բարդույթները հաղթահարել են իրենց։ Ալեն Սիմոնյանը, ով իմիջիայլոց օրեր առաջ հայտարարել էր, որ ինքը եւս պատրաստ է գնալ Բաքու, կարծես թե շատ պաշտոնյաներ են ցանկանում գնալ իրենց խոնարհումը արտահայտել հարևան երկրի նախագահին։ Ալեն Սիմոնյանը ասում է, որ Հայաստանում ընդդիմություն չկա, քանի որ այն ժողովրդին որևէ ասելիք չունի։ Մարտական եղբայրություն, միաբանությունը իրեն ընդդիմության մաս համարում է եւ դուք ասելիք չունեք ժողովրդին։ Իրական ընդդիմությունը հենց մենք ենք։ Հենց մենք ենք իրենց գաղափարապես, փիլիսոփայորեն հակադրվում։ Այսինքն մեր առաջարկությունները տրամաբանական հակառակ ուղղություններ ունեն, քան այն ինչ որ առաջարկում են Հայաստանի այդ պարլամենտական ընդդիմությունը քաղաքացիական պայմանագրի կուսակցության հետ միասին։ Իրենք բոլորով նույն տրամաբանության մեջ են, իրենք գործում են հանուն Հայաստանի խաղաղություն ամեն գնով, այդ խաղաղությունները իրական, իրատեսական, արժանապատիվ, բայց ձգտումը դեպի խաղաղությունն է։ Իսկ այս պայմաններում խաղաղությունը լինելու է միայն Հայաստանի պարտության տեսքով, իրենց ասած խաղաղություն դա Հայաստանի պարտություն է նշանակում։ Մենք այլ բան ենք առաջարկում։ Մենք ասում ենք, որ եթե պարտություն ես կրում ու ընդունում ես պարտության հիմքով ես ցանկանում պետություն կառուցել, դա լինելու է ուղղակի սատելիտ պետություն Ադրբեջանի համար, Ադրբեջանի պրոքսի պետություն ենք դառնալու։ Մենք չենք ցանկանում, մենք ցանկանում ենք հաղթանակի հիմքի վրա կառուցել այդ պետությունը։ Ու երբ որ ամեն օր մեզ ներկայացնում են, որ մենք չենք կարող, հիմա ներկայացնում են Ադրբեջանը մեծ պետություն է, գնացել եկել են մեծ պետություն է, ու սկսել են սարսափել։ Այս մարդիկ տարական գիտելիքներ չունեն, որ Ադրբեջանը մեր նման մեր տեսակի պետություն է։
Որոշ տեղերում մեզնից ավել, որոշ տեղերում պակաս, բայց մեծ հաշվով լայն վերցրած։ Հայաստանի Հանրապետության, Վրաստանի ու նման պետություն է։ Ինքը Չինաստան չի, Ռուսաստան չի, Թուրքիա էլ չի, Իրան էլ չի։ Մասշտաբները ուրիշ են։ Բայց մեզ փորձում են հակառակը համոզել ու բոլորն են դա անում։ Ընդդիմություն կոչվածը, նոմինալ ընդդիմություն նույն բանն է ասում։ Դրա համար մենք ասում, այսինքն երբ որ ընտրություններ լինեն, գնաք ընտրելու, իմացեք տարբերություն չկա, կընտրեք այսօրվա իշխանություններին, թե այսօրվա պարլամենտական ընդդիմությանը, իրենք նույն բանն են առաջարկում ձեզ։ Նոր բան չի լինելու։ Ներքին կյանքում կարող է մեկը մի քիչ ավելի շատ, չգիտեմ, կոռուպցիայով զբաղվել, մեկը մի քիչ ավելի քիչ, բայց մեծ հաշվով իրենց առաջարկությունները նույնն են։ Ու երբ որ անընդհատ վախեցնում են դա, եթե չգնանք այդ խաղաղության, կունենանք զոհեր, չգիտեմ, վիրավորներ, թշվառություն, դա էլ է սուտ։ 30 տարի գնացել են այդ խաղաղության ճանապարհով, վերջում այդ զոհերն ունեցել են։ Հնարավոր չի, ասենք Ադրբեջանի հետ խոսես, փորձես գնալ զիջումների ու երազել խաղաղության մասին։ Որքան ավելի վաղկոտ քաղաքականություն է վարում վարչապետը արտաքին քաղաքական ասպարեզում, որպեսզի իր իշխանությունը ամրապնդի, որպեսզի աջակցություն ստանա արտաքին ուժերից, նույնքան ավելի կոշտ ձևով է նա վարվում ներքաղաքական ասպարեզում։ Այսպես Civilnet-ը գրում է, որ դատարանները սկսել են ավելի շատ թույլտվություն տալ գաղտնասումների համար։ 2023 եւ 24 թվականներին այդ գաղտնասումների թիվը, թույլատվությունների թիվը 650-ի էր հասնում տարվա ընթացքում։ 25 թվականի արդեն առաջին կիսամյակում այդ թիվը 600-ի է հասնում։ Սա ասում է, որ շուրջ 2 անգամ թույլտվությունների թիվը ավելի մեծ է, գաղտնասումները շատացել են։ Ինչով է սա պայմանավորված։ Միգուցե մեր իրավապահները վերջապես սկսել են ավելի լավ աշխատել։ Ավելի լավ են աշխատում, դրա համար հիմնական հանցագործությունները չեն բացահայտվում, հանցավորության թիվը ավելանում է, սա ուղղակի քաղաքական ռեպրեսիաներն են մեծացել։ Փաշինյանը գնում է տոտալիտար համակարգ ստեղծելու։ Ինքը ամեն ինչ անելու է, որ իր պարտավորությունները իրականացնի, իսկ պարտավորությունները Հայաստանի Սահմանադրությունը փոխելն է, 4-րդ հանրապետություն հռչակելն է, անկախության հռչակագրից հրաժարվելն է, այս ուղղությամբ է գնում։ Դրա համար իրեն հարկավոր է, որ ստեղծի միահեծան տոտալիտար համակարգ, որպեսզի հաջորդիվ կարողանա այդ նոր սահմանադրությունը ընդունել տա։ Ու հետո էլ իրեն կհռչակի երևի Հայաստանի դիկտատոր։ Այս ուղղությամբ է գնում։ Բոլոր գործողությունները հայ ժողովրդի հայր, հիմնադիր հայր, չգիտեմ։ Ես ասում եմ, այս մարդիկ ուղղակի ցնդել են արդեն։ Իսկ նա պարտավորություններ վերցրել է Ալիևից։ Ալիևը իրեն հնարավորություն տալիս, որ եւս մեկ անգամ ինքը կարողանա ընտրվի, շատ ավելի པարզ է ամեն ինչ։ Ինքը այս բան սիրաշահում է Փաշինյանին, որ Փաշինյանը գնա անի այն ամեն ինչ, այն փոփոխությունները, որը որ անկալում է Ալիևը։ Ու դրա համար առավոտից իլիկորն է եկեղեցու դեմ կռիվ է տալիս։ Փորձում է հեղինակազրկել։ Փաշինյանի նպատակը կաթողիկոս փոխելը չի։ Ինքը պետք է անընդհատ օրինակ այս process-ը տանի, որպեսզի հիասթափեցնի այս բամբասանքները, այս կռիվներն ավելի շատ է իրեն պետք, քան կաթողիկոս փոխելը։ Նպատակը է դա։ Ու ինչպես Ալենսյանն է ասել, որ իրենք ցանկանում են գնալ Ադրբեջան, դա աստված մի օր միակողմանի ուղղությամբ գնան ու հետ չգան։ Արտաքին հարաբերությունների ասպարեզում մենք տեսնում ենք, որ մեկուսացման են գնում։ ՀԱՊ գլխավոր քարտուղար Տասմագամբեդովը նշել է, որ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները ընդհանուր առմամբ չեն մասնակցում ՀԱՊ շրջանակներում կայացվող որոշումների ընդունմանը, բայց նրանք դեմ չեն այդ որոշումներին։ Մենք իրոք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները ՀԱՊ տարբեր պաշտոնյաների մակարդակներում անցկացվող հանդիպումներին չեն մասնակցում, բայց եւ գիտենք, որ այդտեղ կայացված որոշումները մեզ վրա ազդելու են։ Հիմա ով է մեզ ներկայացնում այդ ժողովների ժամանակ։ Միգուցե ավելի ճիշտ է այս մարդիկ դուրս գան այդ ռազմական բլոկից, եթե չեք մասնակցում, ինչու եք մնում։ Ինչպես Ալենսյանն էր ասում, իրենք գնան կոշիկներ լիզեն, թե հայոյեն, թե ոչինչ չանեն, մեկը ամեն ինչ արվելու է այնպես, ինչպես որ Ռուսաստանը որոշել է իրենց պարագայում, երբ որ իրենք են Հայաստանի իշխանությունը։ Դրա համար հավելյալ ժամանակ չեն ծախսում, իրենք ասում են, մենք Ռուսաստանի ցանկացած ասածի հետ համաձայն ենք, քանի որ մենք ունակ չենք գնալու, նստելու, բանակցելու, առաջարկություններ անելու, ստիպված Ռուսաստանը ինչ ասելու է, մենք համաձայնվելու ենք, մենք ժամանակ չենք ծախսում դրա վրա, թող իրենք իրենց որոշումները կայացնեն, մենք համաձայն ենք ամեն ինչ հետ։ Եթե Ռուսաստանն է ասում, մենք խնդիր չենք տեսնում։ Այս տրամաբանության մեջ ու ստեղ էլ փորձում են հակառակը համոզել, իբր թե հայ-ռուսական հարաբերությունները լարված են։ Այսինքն սա էլ
ալիբի է Ռուսաստանի համար։ Երբ որ օրինակ Ռուսաստանը իր պարտավորությունները չի իրականացնում Հայաստանի հանդեպ, մեկնաբանվի հայ ժողովրդի կողմից հետևյալ կերպ, որ մեր իշխանությունները չգնացին, արհամարեցին, այդ լույսի ներքո է, չէ՞, ներկայացում, այսինքն երբ որ լրատվությունը նայում ենք, առաջի այսքից տպավորությունն այնպեսին է, որ Հայաստանը բոյկոտել է, չի մասնակցում ՀԱՊԿ այդ քննարկումներին։ Հետո մի քիչ ավելի խոր կարդում ես, հասկանում ես, որ չէ, Հայաստանը ուղղակի ասում է, ինչ էլ անեք, մենք համաձայն ենք, մենք տակը ստորագրել ենք, դեմ չենք ձեր ասածներին։ Բայց տպավորությունն այնպեսին է, երբ որ Հայաստանի իշխանությունները բոյկոտել են։ Ու սա երբ որ եւս մեկ անգամ խնդիր ունենանք, ու ՀԱՊԿ չիրականացնի իր պարտավորությունները, կասեն դե նա հայերը իրենց լավ չպահեցին։ Այնինչ հակառակը երկու անգամ ավել են իրենց հպատակությունը ցույց տալիս։ Մեր իշխանությունները բոլոր ասպարեզներում գրեթե տապալել են իրենց միսիան, հա, բայց տնտեսական ասպարեզում չի երևում սա, որովհետև անդադ նորանոր արտաքին պարտք է վերցվում եւ տնտեսության մեջ դեռևս շատ գումար կա։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, որ նոր տարվա ծախսերի համար, ամանորյա տոնածառի համար շուրջ $2.5 միլիոն պիտի ծախսվի։ Մարդկանց մի խումբ կա, չէ՞ որ ասում է ոչինչ թող երեխեքը ուրախանան։ Հիմա այդ ոչինչ թող երեխեքը ուրախանան ասողների համար միգուցե բացատրեք, թե որտեղից է այդ գումարը գնում, ում գրպանից է գնում եւ ով է ապագայում պատասխան տալու այսչափ վարկեր վերցնելու եւ այսչափ առանց մտածելու ծախսելու համար։ Քաղաքը զարդարելը անմտածված քայլը չի, ու ամենամեծ գումարը չի, որ իրենք ծախսում են, ու անմտածված ու աննպատակ։ Իրականում ես զարդարելու հետ կապված ոչ մի խնդիր մեծ հաշվով չեմ տեսնում, չեմ էլ տիրապետում, ասենք, թվերին, թե ինչքան պետք է ծախսել, ինչքան են ծախսում, բայց մեծ հաշվով ասեմ, որ Հայաստանի պարտքը իրոք կրկնապատկվել է իրենց կառավարման տարիներին, ու երբ որ ասում են, այո, այդ պարտք ենք վերցրել, զենք ենք արել, բայց պարզվում է, որ 6 ու քանի միլիարդը ուղղակի ուրիշ տեղ են ծախսել ու դա էլ չի երևում։ Հա, ճանապարհներ են արել, բայց դա այդ ծախսը չի, ինչ որ ներկայացնում են։ 6 ու քանի միլիարդ իրեն ժամանակ մեր պարտքը ավելացել է, մենք չենք տեսնում, որ տնտեսության մեջ այնպեսի մի ճյուղ է զարգացել, որը որ շատ մեծ ազդեցություն ունի հնայի վրա։ Մենք տեսնում ենք, որ հանքերն ավելի շատ են շահագործվում, ելի մենք հում կարտանող երկիր ենք, ոնց որ նախկինում ինչ որ նոր պրոգրես տեղի չունեցել, ու այո, այդ պարտքը փակելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բոլորով։ Իրենք իրենց ընկերներին, իրենց հետ փոխկապակցված անձանց ընկերություններին տրամադրում են, տալիս են տենդերներ, չգիտեմ, իրենք ինչքանով են դրանից օգտվում, բայց մեծ կոռուպցիոն համակարգ է աշխատում։ Անզեն աչքով տեսանելի, ասենք, իրենց կարգավիճակը, իրենց հետ ասոցացվող մարդիկ ինչ է անում, ինչպիսի գումարներ է շրջանառվում։ Սրա ժամանակը գալու է, որ սրա համար իրենք պատասխան են տալու։ Ու այդ ժամանակ փոքր երկիր է, էլի, ասենք, կարողանալու են գտնել մեր իրավապահ համակարգի աշխատողները բոլորին, ու մեկը մյուսի դեմ ցուցմունքներ են տալու, թե ինչի արեցին այս ամեն ինչը, ինչի երկիրը այսօրին հասցրեցին, ու ինչի են հիմա փոքր բաներով փորձում ժողովրդի հաշվը կապել, իբր թե իրենք լավ բաներ են անում, իսկ իրականում չէ, Հայաստանն են վաճառում։ Թվացյալ տնտեսական ակտիվության ֆոնին վարչապետ Փաշինյանը կառավարության նիստի ընթացքում ասում է, որ միջին աշխատավարձը մինչ այս 313,000 դրամ էր, այժմ 135,000 դրամով էլ ավելացել է։ Կբացատրեք, թե ինչպես է հաշվում այս միջին թիվը եւ ինչպես է ստացվում այսպիսի աշխատավարձ, որովհետեւ ես մարդ չգիտեմ, որ այսպիսի աշխատավարձ է ստանում։ Իրենց համար նկարած թվեր են, դրել են իրենց արժեվ, կարդում են ու հանրությանը ներկայացնում, որ լուրջ գործեր են անում։ 700 քանի հազար դրամ էլ ասում են ուսուցիչներ են փող ստանում։ Պարզապես մի քանի ուսուցիչ չեն ստանում։ Չէ, 700 քանի հազար չեն ստանում։ Չկա նման աշխատավարձ։ 700,000 դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչներ չկան։ Դե ինչ որ ասում էին, ինչ որ մի քանի ուսուցիչ կան, որ բարձր։ Չգիտեմ ինչի հաշվին են տալիս։ Իմ ծնողս ուսուցիչ է, աշխատում է այդ ոլորտում, ես հետաքրքրվել եմ, որ չէ, նման աշխատավարձներ գոյություն չունեն։ Այն կամավոր ատեստավորման ժամանակ էլի դրույք նման չի աճում, որ 700,000 աշխատավարձ ստանան։ Սա խաբեություններ է, հաճելի բաներ է ասում, ասեն կարող է մարդիկ, ովքեր որ թեմայի հետ կապ չունեն, ասեն դե հա տեսակ երկիրը զարգացնում, այն ժամանակ աշխատավարձը այսքան էր, հիմա այսքան է։ Այդ թվերը ուղղակի թվեր են, որովհետև մենք ապրում ենք ու տեսնում ենք, որ կյանքում բան չի փոխվում։ Այն աճերը, որ ներկայացնում են իրենք, չկա։ Դե դա նույնն է, երբ որ նախկիններն օրինակ ասում են մեր ժամանակ արդարադրություններ էր։ Հəլի 3 միլիոն վկա կա, որ այդպես չի։ Ու շարունակում են ստել, այսինքն սա ստի ու կեղծիքի վրա են կառուցում։
թե այսօրվա իշխանությունը, թե նախկին իշխանությունը։ Դրա համար հանրությունը բոյկոտում է, մեծ մասը չի գնում ընտրության, ասում է մենք հո գիտենք, որ դուք բոլորովը ստում եք։ Այդ չընտրողներն են ընտրություն կատարում։ Դրա համար ամեն ինչ պետք է անեն, որ այդ չընտրողները գնան ընտրության։ Մեր նման մտածող մարդիկ հիմնական այդ չընտրողների մեջ են։ Ընտրողների մեջ էլ բազմաթիվ մարդիկ կան, բայց հիմնականում այն մարդիկ են, ովքեր որ մերպես են մտածում։ Հասկանում են, որ ամեն ինչ իրենց մոտ խաբեության վրա է։ Դրա համար ասում եմ մենք ոչ մեկին էլ ձայն չենք տալի։ Վարչապետ Փաշինյանը հույս ունի մինչև 2050 թվականը ունենալ առնվազն 1 օլիմպիական մեդալ լողից։ Նա ցանկանում է բազմաթիվ մեդալներ նվաճենք բազմաթիվ մարզաձևերից, ինքը ըստ երևույթին սպորտից շատ լավ է հասկանում։ Ընդհանրապես 2050 թվականի վերաբերյալ Փաշինյանը ունի մոնումենտալ նպատակներ։ Հիշենք 2019 թվականի օգոստոսի 6-ի նրա գրառումը իր իսկ Facebook-յան էջում, ասում է. «Մինչ այդ թվականը Հայաստանի բնակչությունը հասնել առնվազն 5 միլիոն մարդու»։ Մարդը չի շեշտում, թե ինչ ազգության։ Ստեղծել 1 միլիոն 500 հազար աշխատատեղ, ապահովել առնվազն 2.5 միլիոն մարդու զբաղվածությունը եւ վերացնել աղքատությունը։ Հայաստանը դարձնել արդյունաբերական երկիր, 15-ապատկել Հայաստանի համախառն ներքին արդյունքը, այս թվերը որտեղից է վերցնում մարդը չգիտենք, ունենալ 10 միլիարդ դոլար գերազանցող առնվազն 5 տեխնոլոգիական ընկերություն եւ 10,000 աշխատող ստարտափ, 7-ապատկել միջին աշխատավարձը, բանակի արդյունավետության ցուցանիշով տեղ զբաղեցնել աշխարհի առաջատար երկրների առնվազն առաջին 20-յակում, G20-ի մասնակից է մարդը ուզում դառնալ, ունենալ աշխարհի 10 արդյունավետ հետախուզական ծառայություններից մեկը, ապահովել առողջապահության ծառայությունների 100%-անոց հասանելիություն, ֆուտբոլի հավաքականը դարձնել Եվրոպայի կամ աշխարհի առաջնության մեդալագիր, գրել եւ կամ նվաճել 25 օլիմպիական ոսկե մեդալ, շախմատի աշխարհի անհատական չեմպիոնի տիտղոս եւ վերջում գրել է Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Միգուցե նա հետագայում մինչև 2050 թվականը նպատակ ունի Արցախը վերանավաճել։ Այդ ուղղակի լավ երազանքներ է եղել, ինքը դրա ուղղությամբ ոչ մի քայլ չի արել։ Այսինքն մարդը 7 տարի իշխանության է։ Հիմա եթե ինքը նման նպատակներ դրել էր, 1/7-ը անցել է այդ ժամանակի։ Ավելի շատ էլ որոշակի քայլ պետք է դե ֆուտբոլի հավաքականը արդեն առաջընթաց ունենենք, հա, ֆուտբոլի հավաքականը 7 տարվա արդյունքը ցույց է տալիս, հա, միանգամից կամ մյուս տեղերը։ Այս մարդիկ ինք հաղթանակների մասին է 2019 թվականին խոսել, բայց հիմա անում է ամեն ինչ, որպեսզի ցանկացած ոլորտ լինի պարտության տրամաբանությամբ։ Հենց սրա մասն եք ասում, որ չես կարող դու մարդկանց համոզել, որ պետք է յոլա գնան, հարմարվեն եղածով ու մեծ բաների մասին չմտածեն ու պարտության հետ համակերպեն։ Ու դու փորձես ունենալ լավ ցուցանիշներ այլ ոլորտներում, չի լինում այդպես բան։ Իսկ եթե մարդիկ մոտիվացիա չունեն ամեն հաջորդ օրը լինեն ավելի լավ ու ավելի հաղթող, քան դրա նախորդ օրն է, հնարավոր չի կառուցել նման պետություն։ Իսկ Փաշինյանը լավա չի գրել, ուզում եմ գետերն ավելի լայն լինեն, ուզում եմ սարերը իրարից ավելի բարձր լինեն, այտենց ասելն էր։ Բանակի ծախսերը կրճատելը նպաստում է 20-յակում հայտնվելուն։ Ինքը ասում է բանակը առհասարակ չի ապահովում անվտանգությունը։ Ինչի մասն է խոսքը։ Ինքն է ապահովում անվտանգությունը կամ չգիտեմ, Ալիևն է ապահովում մեր անվտանգությունը, ըստ իր է։ Իսկ 5 միլիոնի հասնող բնակչության հարցում ինչ արդյունքներ են գրանցել։ Տրամադրվում է, այո, հենց այդ ադրբեջանցիների ներգաղթին, որ ադրբեջանցիները մի քանի 100,000-ային ինչ որ Ալիևն է ասում, այդ պահանջները կիրականացնի։ Սրան է գնում։ Չի ստացվել մոտը, թույլ չենք տալու։ Ու դրա համար մենք չենք մտնում ամեն հատ փոքր կոռուպցիոն թեմայի մեջ փորձում իրենց ընդդիմանալ կամ իրենց թիրախավորել, չէ, հիմնական հարցեր կան։ Պետության համար հիմնական կարևորագույն հարցերով ենք մենք իրեն հակադրվելու ու իրեն հեռացնելու առհասարակ քաղաքական դաշտից։ Որովհետև հնարավոր չի պետություն կայացնել պարտության տրամաբանությամբ զիջումներով կամ ադրբեջանցիներ այս երկիր բերելով, հնարավոր չի։ Դրա համար ովքեր որ մեզ լսում են, ովքեր որ մեզ դիտում են, առաջարկում եմ լայքեք, տարածեք, բաժանորդագրվեք մեր Telegram-յան ալիքին, բաժանորդագրվեք մեր Patreon-ին, կատարեք ձեր նվիրատվությունը կամ եկեք միացեք մեզ, եկեք մասը կազմեք, որպեսզի թույլ չտանք այս իշխանություններն ու այս ընդդիմությանը Հայաստանը տանել այն ճանապարհով, որը որ բերելու է տխուր վերջաբանի, թույլ չենք տալու դրանել։ Ու դրա համար ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կան բավականաչափ մարդիկ ու կա բավականաչափ ներուժ, որպեսզի այս
կործանիչ ընթացքը կանգնեցնի։ Հնարավոր է վաղ օրը դարձնել ավելի լավը, հնարավոր է ստեղծել հաղթող ու հզոր Հայաստան։ Հնարավոր է ուժեղ, բարեկեցիկ, ապահով Հայաստան ստեղծել, ու դա մենք կարող ենք անել միասին, համատեղ ջանքերով, գիշեր-ցերեկ աշխատելով, իրար ուսուսի կանգնելով ու պայքարելով։ Մեր առաջնորդն ասում է, որ սահմանադրության փոփոխությամբ, ինքը ասում է, սա անգամ փոփոխություն չէ սահմանադրական, սա նոր սահմանադրություն է։ Նոր սահմանադրության ընդունմամբ ասում է, որ իրենց լեգիտիմությունը ավելանալու է։ Կարծես թե մարդիկ իրենց համար են գրում սահմանադրությունը, իրենց հակով կոստյում են կարում։ Նախկինում Սերժ Սարգսյանը կոստյում էր կարել տվել Նիկոլ Փաշինյանին, հիմա 7 տարի է հագնում, էլ չի ուզում այդ կոստյումը հագնել, հոգնել ամեն օր նույն կոստյումը հագնելուց նոր կոստյում է փորձում իր համար կարել։ Ու հա, սա նոր սահմանադրություն է։ Ես տեսել եմ բազմաթիվ մարդիկ, ովքեր որ այդ հանձնաժողովում իբր թե աշխատում են, հիմա փորձում են մեկնաբանել, որ սա Ալիևի պահանջը չէ, սա իրենք ցանկացել են, Փաշինյանը ցանկացել է վաղուց փոխել այդ սահմանադրությունը, 20 թվականին Քարոզ Արշավեն իրականացնում, բայց նա սահմանադրական փոփոխություններ էր, որտեղ եւ Արցախի հարցը կար, որտեղ որ անկախության հռչակագիրը կար, ու ընդ այլ փոփոխություններ են նախատեսվում։ Հիմա իրենք տանում են նոր սահմանադրության ու նոր հանրապետություն հռչակելուն, այլ տրամաբանությամբ, այլ փիլիսոփայությամբ, ասում են պարտության փիլիսոփայությունը ամրագրած պետություն են ցանկանում ստեղծել, որ այլևս այս պետության ներսում չկարողան են մարդիկ նույնիսկ երազել։ Պետք է հստակ չափորոշիչներով լինի, դիկտատորի կամքը հաշվի առնվի, որ հանգած նրան չբարկացնի, մարդիկ պետք է մի բան անելուց առաջ հասկանան ինչքանով են հակադրվում Փաշինյանի կամ ինչքանով չեն հակադրվում, որովհետև իրական Հայաստանի հետ գեղագիտական, չգիտեմ, ինչ հայեցակարգ են մշակել։ Սա էլ դրա ամբողջ մի մասն է։ Այսինքն իրենք բոլոր ուղղություններով աշխատանք են անում նախապատրաստական, որպեսզի նոր տրամաբանության պետություն ստեղծեն։ Մարդը մեկ շաբաթ առաջ անգամ ասում էր, թե մենք կանոնագիր պիտի մշակենք, թե ինչպես պետք է շփվեն քաղաքական գործիչները իրար հետ առանց հայհոյանքի, առանց ավելորդ խոսքի։ Դե ինքն է ուզում է դերը ստանձնել։ Հայտնի ֆիլմի նման դիկտատոր ֆիլմի, որ ամեն ինչը ինքն է։ Այս երկրում էլ է, չգիտեմ, ինչից խոսան, տիեզերագնացությունից են խոսում, տիեզերագնաց է, ամեն ինչից հասկանում է, բասկետբոլի շտերից է հասկանում, կախիչներից սկսած, մի սահմանադրությունով ֆենոմենալ անձնավորություն է, ուղղակի պարտության գծի մեջ։ Իշա Ադրբեջանի ծառայող գտել են ադրբեջանցիները։ Այսքանով սահմանափակենք այս շաբաթվա քննարկումը, կհանդիպենք մեկ շաբաթ անց։